Քննարկում ենք հարց համար 45-ը, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան, համեցեք Տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացում օրենսդրական նախաձեռնություն, որով առաջարկում է կարգավորել անհատական շարժունակության տեղաշարժման միջոցների հարության շրջանում առավել հայտնի ինքնագլորների երթևեկության հետ կապված կանոնները, հաշվի առնելով դրանց մեծ տարածումը մեր ընդհանուր երթևեկության մեջ եւ նաեւ այն հանգամանքը, որ այսպիսի միջոցների օգտագործումը առավելապես տարածված է երիտասարդների շրջանում, անչափահասների շրջանում եւ այստեղ կարիք ունենք դաշտը կարգավորելու, հնարավոր նաև բացասական հետևանքները կառավարելու տեսանկյունից։ Նշեմ, որ հիմնականում այս երթևեկության կանոնները շատ պարզ են, տարբեր երկրներ փորձում են առավելապես պարզ կարգավորել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մի դեպքում սա ավելի թեթև տրանսպորտային միջոց է դիտարկվում տեղաշարժման համար, մյուս դեպքում շատ ու շատ դեպքերում վերահսկողությունը բավական դժվար է լինում, եթե շատ բարդ կանոններ են սրանց համար նախատեսվում, ուստի դաշտը ավելի ճկուն կարգավորելու տեսանկյունից հիմնականում մի քանի բաղադրիչներ կան, որոնք որ ենթակայեն կարգավորման։ Առաջինը սուբյեկտային շրջանակն է, թե ովքեր կարող են օգտագործել անհատական շարժունակության միջոցները, ինքնագլորները, մեր դեպքում դրանք 18-ից բարձր տարիք ունեցող մեր քաղաքացիներն են կամ 16 տարեկան այն անձինք, որոնք ունեն AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Շատ ու շատ երկրներում տարիքային շեմերը տարբերակված են, կարող է լինել 14-ը, 15-ը, 17, 18 տարեկանները, բայց մեր դեպքում նաև պարոն Խաչատրյանի գլխավորությամբ իրականացված քննարկումներում փորձել ենք հնարավորինս պարզ վարչարություն ընտրել, որպեսզի կարողանանք իդենտիֆիկացնել անձանց։ Սա է պատճառը հիմնականում տարիքային այս կազմի ներառմամբ։ Կարող են մինչև 18 տարեկան անձինք օգտագործել այս տրանսպորտային միջոցները համայնքի ավականո կողմից սահմանված վայրերում, եթե համայնքային հատվածներն են դրանք։ Նախատեսվում է նաև ընդհանուր առմամբ երթևեկության պահանջները, թե որտեղ կարելի է վարել այսպիսի միջոցները, ընդ որում մեր կարգավորումը բրգաձև է, ինչպես ամբողջ աշխարհում, այսինքն առաջնային տեղադրվում է այն գոտիներին, որտեղ որ իրականում պետք է լինեն այսպիսի տրանսպորտային միջոցները։ Դրանք հեծանվային կամ հեծանվահետիոտնային արահետներն են կամ հեծանվորդների համար նախատեսված գոտիները, որոնց բացակայության դեպքում արդեն անցում են կատարում երկրորդ գոտուն, որը կարող է լինել արդեն կողնակները ճանապարհային հատվածներում, իսկ եթե դրանց բացակայությունը կա, ապա այս դեպքում երթևեկելի գոտիներում թույլատրվում է աչամասային տարբերակով։ Հիմնականում այս կարգավորումները համաշխարհային մակարդակում ընդունված կարգավորումներ են, այսինքն որևէ նոր արարություն այս առումով չենք նախատեսում։ Անվտանգային ասպեկտով մենք նախատեսում ենք, որ հատկապես առաքում իրականացնող անձինք, եթե երթևեկվում են մոպեդներով կամ այսպիսի ինքնագլորներով, պարտավոր են կիրառել սաղավարտներ, որոնք որ անվտանգային բաղադրիչ են իրենցից ենթադրում։ Արագության մասով հիմնականում բոլոր երկրների մոտ 20 կմ/ժ արագության կանոնն է նախատեսված, մեր օրենսդրական փաթեթում եւս այդ նույն մոտեցումը կա։ Ընդ որում նշեմ, որ երկու դեպք կարող ենք ունենալ, կամ անձինք ունենում են սեփական ինքնագլորները, կամ վարձակալությամբ ընդունում են տարբեր ընկերությունների կոմիս տրամադրված ինքնագլորները, եւ այս դեպքում նախատեսում ենք, որ պետք է ունենան անպայման ստուգաչափման սարքեր, հատկապես ղեկով կառավարվող ինքնագլորների մասին է խոսքը, եւ նախատեսում ենք, որ այս կանոնը ըստ էության պետք է ուժի մեջ մտնի արդեն 25 թվականի սեպտեմբերի 1-ից, հաշվի առնելով այսպիսի սարքավորումների կահավորման համար բավարար ժամանակ տալը նաեւ այսպիսի կազմակերպություններին։ Առավելապես այսպիսին են կարգավորումները, պարոն վարչապետ, երթևեկության կանոնները խախտելու դեպքում նախատեսում ենք նաեւ վարչ կան պատասխանատվություն, բայց ես կցանկանայի հետևյալ ընդգծմամբ ամփոփել նախագծի ներկայացումը, որ այստեղ բնավ խոսքը չի գնում անպայմանորեն պատասխանատվության ենթարկելու մասին ինքնագլորների կանոնները խախտելու համար։ Այստեղ շատ կարևոր է ձևավորել այնպիսի մշակույթ, որը թույլ կտա կանոնակարգված երթևեկություն ապահովել, հաշվի առնելով տարածվածությունը այսպիսի միջոցների եւ նաեւ այն հանգամանքը, թե ովքեր են հիմնականում շահառուները այս ինքնագլորների։ Թերևս այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, Տիկին Սարգսյան։ Այսինքն ես նախագիծը միայն ինքնագլորների հետ կապված հարաբերություններն է կարգավորում, այլ միջոցների հետ կապված կարգավորումներին չենք անդրադառնում։
Մենք բացառապես ինքնագլորների վերաբերյալ ենք արգավորները նախատեսել, պարոն վարչապետ, մի բացառություն կա անվտանգային կանոնների մասով, եթե խոսքը գնում է առաքում իրականացնող անձանց, որոնք համանման միջոցներ օգտագործելիս պարտավոր են օգտագործել սաղավարտներ, եթե սաղավարտներ չեն օգտագործում, բնականաբար ինքնագլորներով, թե նաև հեծանիվներով, հեծանիվներով եւ նաեւ մոպեդներով, եթե առաքում են իրականացնում։ Հիմա մեր օրենքով պարտադիր չէ, այսինքն սաղավարտների կրումը պարտադիր չէ։ Շատ լավ։